առավոտյան ժամը 8-ից մետրոյի երիտասարդական կայարանից սկսել ենք բուկլետներ բաժանել մինչև հիմա, եւ հիմա այստեղից սկսում ենք մեր մյուս քայլարշավը Երևան քաղաքի կենտրոնով։ Ուզում եմ ասել, որ մեր հիմնական ուղերձը երկրի ներքաղաքական հաշտություն, խաղաղություն, համերաշխություն, համախմբում, միասնականություն եւ վերջում ազգային համաձայնություն կառավարություն ձևավորելն է, եւ կանգ չենք առնելու, ամեն ինչ անելու ենք, որ ազգային համաձայնությունը, միասնականությունը հաղթի, որովհետեւ եթե միասնականությունը չհաղթի, մեզ կհաղթի թշնամին։ Մեզ համար հունիսի 21-ը այն գիծն է, որից հետո պետք է երկրում միասնականությունը վերականգնվի, ավելին լարվածությունը այն մակարդակի է եւ այնքան է սրվելու այդ երկու բևեռների կողմից, որ մարդկան սորական քաղաքացիներին, իրենց հետևորդներին իրենք տանելու են քաղաքացիական պատերազմի բախումների։ Հնարավոր է դա կանխել, եթե Լուսավոր Հայաստանը որպես այլընտրանքային ուժ հավաքի այն 40% չկողմնորոշված ընտրողների ձայների մեծամասնությունը եւ պարտադրի այս կողմերին համերաշխություն ու հաշտություն։ Այլապես, եթե կողմերից մեկը հաջողություն ունեցավ, օրակարգը հետեւյալն է լինելու. ոչնչացնել մյուս կողմին, հետեւաբար մյուս կողմերի ռեսուրսներն է դնելու, կապ չունի որ կողմն է, հա, որովհետեւ երկուսն էլ ժողովրդական ինչ-որ աջակցություն ունենալու են եւ ժողովրդին հանելու են իր դեմ։ Մինչդեռ այդ լիդերները պարիսպներով տներում են ապրում, թիկնապահներով են շրջում, իրենց մազը չի ծրվելու, ժողովուրդն ա փողոցում իրար հետ կրվելու։ Մենք ձեզ վստահաբար ասում ենք, կայլ ընտրանք, քվյակի, կայլ ընտրանք, քվյակի, կայլ ընտրանք, քվյակի։ Լուսավոր Հայաստանը ասում է, որ եթե դուք տակ ձեռքում են մեզ, ապա մենք կկարողանանք ձևավորել ազգային ամերաշխության կառավարություն, որը կներգրավի բոլոր կարող ուժերի, բոլոր այն մարդկանց, ովքեր պրոֆեսիոնալներ են, ովքեր նվիրյալներ են, ովքեր նվիրյալ չեն մեկ թիմի, մեկ անձի, նրանք նվիրված են մեր պետությանը, նրանց պարզապես պետք է տալ հնարավորություն դրսևորելու իրենց պրոֆեսիոնալիզմը։ Հունիսի 20-ին գնացեք ընտրական տեղամասը, վերցրեք 9 քվեաթերթիկը, համոզված եղեք, որ դա ընտրություն է կանոն համերաշխության, դա ընտրություն է կանոն այլընտրանքի։ Գնդույն, լավ է, 4-ը լավ է, 2-ը